Շնորհակալություն բաժանորդագրվելու մեր YouTube-յան կայքին սխմելով subscribe։Անուն Հոր եւ Օրդվո եւ Օգուին Սրբո, ամեն։ Ուրեմն ցեզի հայերենով պիտի խոսիմ եւ մեր սարգավակը թրքերեն պիտի թարգմանե առոնց համար, որոնք չեն հասկնալ հայերեն։ Ermenice karoz verecek. Büyük kısmı anlamadığı için ben elimden geldiğince tercüme etmeye çalışacağım. Ուրեմն ինչպես գիտեք, այսօր Սուրբ Ծնունդ է. Nasıl biliyorsunuz ki bugün Zunun. Այսօր ամենե կարևոր դոնն է ոչ թե միայն քրիստոնյաներու համար, այլ ամբողջ աշխարհի համար։ Bugün en büyük bayramlardan biri yalnız Hristiyanlar için değil, tüm dünya için. Անշուշտ է, ինչպես գիտեք, ամբողջ աշխարհը գնտունի Հիսուս Քրիստոսը, բայց մենք քրիստոնյաներս դարբեր ձևով գնտունինք Հիսուս Քրիստոսը։ Tabii ki bütün dünya Hristos Kristos'u hepsi kabul ediyor. Fakat biz Hristiyanlar hepimiz çeşitli şekilde inanıyoruz. Օրինակի համար այլասկները գնտունին զայն որպես մարգարե։ Diğer dinlerde olanlar yani Müslümanlar onu Hristos'u bir peygamber olarak kabul ediyorlar. Բայց Քրիստոսը քրիստոնյաներու համար Աստված է։ Fakat biz Hristiyanlar için Hristos Kristos Allah'tır. Եվ այսօր գուզեմ ցեզի խոսիլ թե ինչու համար Աստված ուզեց մարդ լա եւ ուզեց իջնե աշխարհ եւ մարդոց մեջ ապրի։ Bugün sizlere anlatacağım niçin insan Allah oldu, insanların içine yeryüzüne indi. Onu size açıklayacağım. Ինչպես գիտեք, Աստված եւ որ ստեղծեց Աթամ եւ Եվան, Աթամ եւ Եվան առանց մեղքի էին, իրենց մեջ մեղք չկար։ Dünyanın başlangıcında Allah Adem'le Havva'yı yarattığı zaman dünyada daha kötülük yoktu. Եվ երբ որ Աթամ եւ Եվան, ինչպես բոլորդ պատմությունը գիտեք, եւ որ Սատանան եկավ, իրենց խապեց եւ իրենք Աստուծո օրենքեն դուրս ելան, մեղքի մեջ մտան։ Nasıl ki hepimizin bildiği gibi şeytan her ikisini de aldattı ve Allah'ın kanunlarına karşı geldiler. O zaman günaha girmiş oldular. Եվ ինչպես որ Աստուծո խոսքը գսե, գսե մեղքին բադիժը մահ է։ Ve Allah'ın kelamı şu şekilde ki günahın karşılığı ölümdür. Եվ որովհետև Աթամ եւ Եվան մեղք գործեցին, ուրեմն իրենց բադիժը մահ է։ Adem ile Havva günah işlediler. Onların dolayısıyla günahı ölümdü. Բայց Աստված մարդուն շատ սիրեց։ Fakat Allah insanları çok sevdi. Ինչու մարդուն սիրեց, որովհետև Աստված մարդը ստեղծեց իր պատկերով եւ իր նմանությամբ։ Çünkü Allah niye insanları sevdi? Çünkü yarattığı insan kendi suretinde, kendi ruhundan yaratmıştı. Եվ անոր համար Աստված չուզեց, որ մարդը մեղքին մեջ մեռած մնա։ Allah istemedi ki insan günah içinde kalmasını hiçbir zaman arzu etmedi. Եվ անոր համար չուզեց, որ մարդը մեռնի իր մեղքին համար, այլ ուզեց, որ ուրիշ մեկը մեռնի մարդուն համար։ Onun için ki istemedi ki insan bir günah için ölmesin, başka biri ölsün o günah için. Եվ Աստված ընդրեց, որ ինքը մարդ լա իր որդիին միջոցով եւ աշխարհը, որբեսի մարդու փոխարեն ինքը մեռնի։ Ve Allah insan suretinde Jesus Christos'un suretinde yeryüzüne indi ki İnsanı o günahtan kurtarabilsin. Եվ այստեղ գրնակ ասել, հարցում մը գրնակ ուղել, թե ինչու համար Աստված մարդ եղավ, ուրիշ մարդ մը չգար, որ մեռներ այդ մարդոց մեղքերու փոխարեն։ Bugün hepimiz içinizden düşünebilirsiniz.
Hiçbir insan yok muydu? Niye Allah insan oldu? Yeryüzüne indi. Başka birisi yok muydu? Bu günahı kaldıracak. Եվ ասոր բադասխանը շատ բարձ է, որովհետև Սուրբ Գիրքը գսե, բոլոր մարդիկը մեղավոր էին, արդար մարդ չկար։ Bunun karşılığı şöyle ki kutsal kitap diyor, herkes günah işledi, adil insan yoktu. Եվ անոր համար, եթե բարձ մարդ մը մեղավոր մը պիտի մերներ, նորեն պիտի մերներ ինքն իր մեղքի համար, չէր գրնար ուրիշի մեղքի համար մերնիր։ Çünkü günahkar biri öldüğü zaman kendi günahı için ölecekti. Başkasının günahı için ölemezdi. Çünkü kendisi günahkardı. Մեզի պետք էր մարդ մը, որ ծներ առանց մեղքի, ապրեր առանց մեղքի, որպեսզի ինքը գարենար այս բոլոր մարդկության, Ադամ եւ Հայնը սկսյալ, մինչև Քրիստոսի օրեր եւ մինչև օրերս, մարդ մը, որ մաքուր ըլար, Եվ գարենար ամբողջ աշխարհի մեղքերը իր վրա վերցնել։ Ve dünyaya öyle bir insan lazımdı ki tertemiz, hiç günah olmayan ki onun sayesinde dünya kurtulabilsin։ Եվ այսպես էլ եղավ, Աստված մարմին արավ, առանց մեղքի ծնավ, առանց ամուսնության ծնավ, Սուրբ Հոգիով ծնավ, որբեսի այդ ծնած մանուկը մեղքը չճանչնա, Եվ մաքուր ամեղ մարդ մերլար։ Onun için de aynen öyle oldu. Allah kutsal ruh sayesinde yeryüzüne indi, kutsal ruhla beraber doğdu. Այսօր սիրելիներս շատ կարևոր մեկ դոն մնե մեզի համար, որ գուզեմ դուն չերթակ, առանց որ ցեզի հետ կարևոր այս պատկամը տանեք։ Ve isterim ki bugün çok önemli bir gün, bu verdiğim karozu dinlemeden eve gitmeyin. Քրիստոսի քալեն առաջ հազարավոր դարիներ մարդիկ ապրեցան ու գսպասեին, որ այդ Մեսիան պիտի գա եւ չգրցան իրեն տեսնել։ Ve sultan evvel, bin sene evvel bir sürü peygamberler, insanlar bekledi ki o Jesus Christos gelmesini fakat gelmedi. Եվ մենք բախտավոր ենք, որ Հիսուս Քրիստոսը եկավ մեր օրերուն։ Biz hepimiz şanslıyız ki Rab İsa Mesih bizim günlerimizde dünyaya geldi. Եվ մենք բախտավոր ենք, որ որպես մարդ մենք մկրտվեցանք Հիսուս Քրիստոսով եւ մաքրվեցանք մեր այդ աթամական մեղքերեն։ Biz hepimiz şanslıyız ki Baptist'le beraber onun ismiyle beraber o günahı kaldırmış olduk. Baptist sayesinde. Քրիստոսե առաջ մեռնող մարդիկը գերտային դժոխք։ Հիսուստան ավել ölen insanlar cehenneme gidiyordu. Բայց Քրիստոսե վերջ մենք պետք է երթանք դրախտ։ Կատ Սամեսիտեն սորնա իստեպիմիս գիտմելի ջեննետե գիտմելիս։ Քրիստոսե առաջ Մարդիկ չէին գրնար հավատալ Մեսիային, որովհետև չէին տեսած։ Հիսուս gelmeden evvel görmedikleri için İsa'ya inanmıyorlardı. Çünkü görmemişlerdi. Բայց մենք Քրիստոսեն վերջ եկողներս ոչ թե միայն Քրիստոսը տեսանք, Սուրբ Հոգին տեսանք, մկրտվեցանք եւ ամեն բադարակի նաեւ այդ Մեսիային Հիսուս Քրիստոսի մարմինը եւ արյունը գառնենք հաղորդության ընդմեջ։ Yalnız onunla kalmadı. Ben Hristos'u gördük, kutsal ruhu gördük. Aynı zamanda burada yapılan her badarakta onun kutsal ruhunu, bedenini görüyoruz. Այսօր մենք եղավ 2017 անգամ գդոնենք Հիսուս Քրիստոսի ծնունդը։ Bugün 2017 senedir Jesus Christos'un doğuşunu kutluyoruz. Բայց Հիսուս Քրիստոսը մեկ անգամ ծնավ աշխարհի մեջ։ Fakat Jesus Christos dünyaya bir kere geldi. Ուրիշ անգամ չի ծնիր։ Başka bir şekilde bir daha doğmayacak. Ուրիշ անգամ պիտի չկա, որպեսի մարդուն օգնե։ Başka zaman tekrar insana yardım etmeye gelmeyecek. Բայց մենք ամեն տարի, երբ որ գտնենք Քրիստոսի ծնունդը, այդ ծնունդը մեզի համար
որբեսի մեր սրդերու մեջ անգամ եւս Հիսուս Քրիստոսը ծնի։ Biz hepimiz bu günlerde onu bu bayramı kutluyoruz ki her kutladığımızda Rab İsa Mesih içimizden tekrar doğsun. Ինչպես կտեսնեք այս վերջին դարիներուն հավատքը շատ բացած է։ Hepimiz görüyoruz ki son zamanlarda dünyada inanç azaldı. Ինչպես կտեսնեք վերջին դարիներուն մարդոց սրդերուն մեջ այլևս չկա Հիսուս Քրիստոս։ Nasıl ki görüyoruz son zamanlarda hiç kimsenin yüreğinde Jesus Christos yaşamıyor. Mi zarmanak. Şaşırmayın. Որովհետև Հիսուս Քրիստոսը ինքը ասավ, որ այսպես պետք է լինի. Rab İsa Mesih kendi zaten söyledi ki böyle olacak diye. Ասավ, արդյոք եթե վերջին օրերուն կամ մարդոց մեջ հավատք պիտի գտնեմ? Kendisi söyledi acaba son günlerde gelmiş olsam İnsanların içinde iman olacak mı? Բայց պարկ կուտանք Աստուծո, որ այսօր քել քաղաքի մեջ այստեղ դագավին մարդիկ կան նստած, որոնց սրդերում մեջ Հիսուս Քրիստոս կա։ Allah'a şükrediyoruz ki bugün Kel'de bu cemaat toplanmış. Onların içinde daha Jesus Christos yaşıyor. Պարկ կուտանք Աստուծո, որ այս օրը, որ աշխատանքի օր է, եւ դուք պետք է ձեր գործերուն լայիք Քրիստոսը ցեզի կանչեց, հոսե այսօր, բայց կրնային ուրիշ բաներով զբաղված լալ, Քրիստոսը ցեզի կանչեց, որբեսի այստեղ ներգա լակ եւ որբեսի այստեղ իր ծնունդ թ դոնեք։ Rabbi Samesi hepinizi davet etti ki bugün bazı yerlerde Almanya'nın bazı yerlerinde kapalı. Bazı yerler açık. Fakat hepiniz geldiniz ki o Rab İsa Mesih içinde yaşasın. Երեք քիշեր դոնեցինք նաև Քրիստոսի ծնունդը. Dün akşam Rab İsa Mesih'in doğumunu kutladık. Եվ այնտեղ տեսանք, որ երեք մոքեր եկան արևելքեն եւ Քրիստոսին նվիրեցին ոսկի, գնդրուկ եւ զմուրս։ Ve dün gördük ki 3 müneccim gelmişti. Onlar Hisus'a altın verdiler, gündük verdiler, bir de hoş koku. Այսօր ես գուզեմ մենք այդ մասին մտածենք. Bugün biz onun hakkında konuşalım, düşünelim. Մենք բոլորս մեր դուներու մեջ ունինք մսուր. Տրածենք մեր դուներու մեջ մսուր. Ve biz hepimizin evinde vardır musur. Ախր։ Ախր։ Եվ գուզեմ, երբ որ հիմա դուք այստեղ են երթակ, նայիք այդ մոքերուն եւ տեսնեք իրեն ցերքի մեջի բերած նվերները։ Ve hepiniz eve gidip bakabilirsiniz onun elinde götürmüş oldukları hediyelere bakabilirsiniz. Եվ դուք ցեզի հարցնեք, ասեք, ով դեր Հիսուս, այս մոքերը քեզի բերին այս նվերները ոսկի, գնդրուկ եւ զմուրս, սակայն մենք քեզի ինչ տանք։ Hepimiz düşünebiliriz eve gittiğimiz zaman o müneccimler 300 sana hediyeler getirdiler. Biz sana ne verelim? Մենք բոլորս նոր դարվան եւ ծնունդի օրին բոլորս իրարու նվերներ գուտանք, մեր մանուկներուն նվերներ գուտանք, բայց մեկը մտածեց, որ Հիսուս մանուկին ինչ նվեր պետք է դա։ Hepimiz sevdiklerimize, tanıdıklarımıza yılbaşında çeşitli hediyeler veriyoruz ama hiçbirimiz düşündük mü Manuk Hisus Kristus yeni doğmuş olan Hisus'a hediye ne hediye vereceğiz diye aklımıza geldi mi? Hisus'a mezme şat ban çuzer. Voç voski guze, voç atamant guze, voç al tram guze. Jesus Christos bizden hiçbir şey istemiyor. Ne para istiyor, ne mücevher istiyor. Hiçbir şey istemiyor. Մեկ բան գուզե։ Գուզե որ մենք իրեն տանք մեր սրդերը եւ մեր հոգիները։ O istiyor ki bizden bir tek şey istiyor. Kendi ruhlarımızı, yüreklerimizi ona açmak, vermek. Եկեք այս Սուրբ Ծնունդի օրը երթանք մեր դուները Եվ ամեն մեկը մեզ մե իր սենյակը թող գոցե եւ Հիսուս մանուկին ասե դեր ես քեզի իմ սիրտս կուտամ եկուր
եւ իմ սիրտիս մեջ ապրիր։ Hepimiz buradan sonra eve gittikten sonra hepimiz diyelim ki Rab İsa Mesih ben ruhumu yüreğimi sana veriyorum. Beni kabul et. Եվ աղոթենք ամբողջ աշխարհի համար։ Ve bütün dünya için dua yapalım. Աղոթենք որպեսզի ամբողջ աշխարհը այս Հիսուս մանուկին ճանչնա։ Dua yapalım ki bütün dünya Jesus Kristos'u tanısın. Աղոթենք որ Հիսուս Քրիստոսը ամբողջ աշխարհի մարդոց սրդերուն մեջ ապրի։ Dua yapalım ki bütün dünyada insanların içinde Rab İsa Mesih yaşasın. Որովհետև միայն Հիսուս Քրիստոսն է, որ կգնա փոխել մարդոց քարացած սրդերը։ Yalnız Jesus Christos insanların taş olan yüreklerini değiştirebilir. Միայն Հիսուս Քրիստոսն է, որ կգնա գեցնել այս պատերազմները։ Yalnız Jesus Christos bu süren savaşları durdurabilir. Միայն Հիսուս Քրիստոսն է, որ կգնա մտցնել մեր դուներու մեջ սեր եւ խաղաղություն։ Yalnız Rab İsa Mesih bizim evlerimize sevgi ve barışı getirebilir. Եվ միայն Հիսուս Քրիստոսն է, որ կգնա դալ մեր հոգիներուն, մեր դուներուն եւ ամբողջ աշխարհին խաղաղություն։ Yalnız Rab İsa Mesih evlerimize bütün dünyaya huzur verebilecek tek kişi odur. Աստված գուզե մարդիկ, որ սրդով եւ հոգիով երկրպագություն ունեն իրեն։ Allah ister ki insanlar yürekle isteyerek ona secde kılsın. Աստված գսե մեզ մեր յուրաքանչյուրին, որ թիագես քուսիրդդ ինձի դուր։ Ve Allah bize diyor ki herkese yüreğini bana ver. Եկեք այսօր այս Սուրբ Ծննդյան օրը այս ամենը բզդիկ նվեր իրեն տանք, որովհետև մեր սիրտն ալ իրն է, եթե ինքը չստեղծեր, մենք այդ սիրտը չենք ունենար։ Gelin hepimiz yüreklerimizi Rabb'e emanet edelim. Zaten bize yüreği veren kendisidir. Kendimizi ona emanet edelim. Աստված ցեզի բոլորդ օրդնե եւ Քրիստոսի սերը եւ խաղաղությունը ցեզ մե ամբագաս տողան։ Allah hepinizi kutsasın. Allah'ın rahmeti, sevgisi, bereketi hepinizin üzerine olsun. Չմոռնակ աղոթեք իրարու համար, ինչպես գսի Արաքյալը. Ve unutmayalım ki Arakyal söylediği gibi Եվ չմոռնակ աղոթել ամբողջ աշխարհի համար եւ աղոթեք նաեւ ձեր եկեղեցին համար։ Ve unutmayalım ki dünya barışı için ve kendiniz için dua yapmayı unutmayalım. Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրդնյալ հայտնություն Քրիստոսի։ Օրդնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Շնորհակալություն բաժանորդակրվելու մեր YouTube-յան գայքին սխմելով subscribe։